Ամուսնացա 11 տարի առաջ, ես ու ամուսինս իրար հետ սիրելով ենք ամուսնացել։ Սկեսրայրս և ամուսինս խաղաղասեր մարդիկ էին, սկեսուրս միշտ բարկացած վիճակում էր։ Այսպես է սկսվում այն նամակը, որը մի երիտասարդ կին շաբաթներ առաջ ուղարկեց ինձ, ձեզ ընթերցելու նպատակով, սիրելի բարեկամներ, որ միգուցե նրա օրինակով ձեր ընտանիքում է սեր ու խաղաղություն լինի։ Նրա ամուսինը 44 օրյա պատերազմի կամավոր գնաց և իր կյանքը նվիրեց հանուն հայրենիքի։ Եթե այս նամակը խոսի ձեր սրտին, դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, որպեսզի ավելի շատ տներում խաղաղություն ու սեր լինի։ Նա գրում է. Արմեն ջան, բարև ձեզ, քանի որ հիմա աշխարհը խառնված է և գրեթե բոլոր ընտանիքներում կան վեճեր, խռովություններ ու բաժանումներ, ուզում եմ մարդկանց պատմել սիրո ուժի մասին։ Ամուսնացա 11 տարի առաջ, ես ու ամուսինս իրար հետ սիրելով ենք ամուսնացել, սկեսրայրս և ամուսինս խաղաղասեր մարդիկ էին, սկեսուրս միշտ բարկացած վիճակում էր։ Սկզբի մի տարին անընդհատ ինքն ու ամուսինը վիճում էին։ Երբեք չեմ խառնվել, մտածել էի ամուսինները մի օր կվիճեն, հաջորդ օր իրար կհասկանան, բայց մի օր այդ ամենն ինչը պետք է իմ անձին առնչվեր։ Եկավ այդ օրը, աղջիկս ծնվեց, որքան շնորհակալ եղա Աստծուց, որ ինձ առողջ երեխա տվեց, կյանքումս ունեցած ամենահրաշալի օրն էր, երեք օր անց եկա տուն ու սկսվեցին ծանր օրեր։ Սկեսուրս աղջիկ երեխա չէր ուզում, ապշած էի ու վիրավորված չէ, որ իր թորն է, անընդհատ ասում էր, ինձ աղջիկ պետ չի, մի օր էլ ասացի, ինձ է պետք, կարևորը Աստված երեխա է պարգևել ու այն էլ առողջ, նա Աստծուն չէր հավատում, սկեսրայրս նույնպես, ես ու ամուսինը շատ ենք հավատում, միմյանց համար էլ աղոթում ենք, ամենք դեռ գիտեք, որ երբ մարդիկ վիճում են մի քանի անգամ, այլևս նույն հարաբերությունները չի ստացվում, այդքան վեճերից հետո սրտումս խնդրում էի, որ Աստված ինձ ազատի այդ կնոջից։ Անդադար բղավոցների և վատ վերաբերմունքի պատճառով չէի կարողանում նույնիսկ երեխայիս քնեցնել, կարծես հատուկ ինձ տանջում էր։ Մի օր ամուսնուս ասացի, այլևս չեմ կարող համբերել, մի բան մտածի։ Շատ հուզված էի ու նեղված, իսկ նա շատ հանգիստ ասաց, նա իմ ծնողն է, ինչ կարող եմ անել, դա եմ ես տրված։ Էլ ավելի շատ նեղվեցի, անընդհատ փորձում էի սկեսուրիս հետ լավ հարաբերություններ ստեղծել, ամեն ինչ իր սրտով անել, բայց նա միշտ դժգոհ էր, իսկ ես պարբերաբար Աստծուց խնդրում էի ինձ ազատել նրանից։ Ինչ եք կարծում, այդքան երկարատև աղոթքս ընդունվեց։ Ոչ, մարդկային տեսակետից ես ինձ ճիշտ էի համարում, բայց Աստծո կամքը դա չէր։ Գրեթե 3 տարի անց տղաս էլ ծնվեց, մտածեցի վերջապես այս կինն էլ կխաղաղվի, բայց ցավոք ոչ, ես սխալ էի աղոթում ու սխալ էի մտածում Աստծո աչքում, մինչդեռ մարդիկ ասում էին, ինչպես ես ապրում այս չար ու անհավատ կնոջ հետ։ Հիմա կզարմանաք, թե ինչու եմ ինձ սխալ համարում, եթե ես խաղաղություն եմ միշտ փնտրել։ Մի օր վիճեցինք և սկեսուրս ասաց, ես առողջ կին եմ, եթե ձեռք ու ոտք չունեցա, միթե Աստված ինձ կպահի։ Ասացի, այդպես մի խոսիր, հնարավոր է մի այնպիսի պատիժ գա մեր ընտանիքի գլխին, որ դու նույնիսկ չուզենաս ապրել։ Ծիծաղեց, այդ ամենը տեսավ ու լսեց նաև Աստված։ Ամուսինը զոհվեց, սկեսրայրս մահացավ, մնացինք տանը ես, սկեսուրս ու երկու զավակներս։ Երևի մեկ ուրիշը իմ փոխարեն կհեռանար այդ կնոջից անմիջապես, ունեցել եմ նման միտք, բայց չգնացի, նա հուսահատեր, Աստծուց չէր կարչում ու մի քանի անգամ ինքնասպանության փորձ արեց, ես թույլ չեմ տվել, նույնիսկ իմ կյանքը վտանգելով, Աստված ինձ թույլ չտվեց հեռանալ նրանից, շարունակ աղոթքով հարցնում էի, ինչու եմ մնացել այստեղ, Տեր, մի դուր բացիր, ու բացվեց իմ սրտի դուրը։ Ես սկսեցի սիրել այդ կնոջը, ինչպես իմ ծնողին, հասկացա, որ նա իր ծանր կյանքից է չարացել, երբեք սեր չի ստացել, դրա համար էլ սեր չի տալիս մարդկանց, ես նրան շատ էի պետք, մի օր երբ ուզում էի երեխաներից հետ հեռանալ այդ տնից, այդ կինը, ով հարսի նույնիսկ մարդ չէր համարում, ծնկի եկավ ու ասաց, ես առանց քեզ չեմ ապրի։ Սիրտս պայթեց անզորությունից, գրկեցի նրան շատ ամուր ու ասացի, միայն Աստծո առաջ ծնկի կգաս, սրտումս արդեն այլ միտք էր, պետք է ներել ու սիրել տանդ անդամին,
որ Աստված ընդունի աղոթքներդ։ Սիրով ու հոգատարությամբ լցրեցի տունը։ Նույնիսկ երբ ինձ նեղացնում էր, այլևս չէի վրդովում, դա նրա ցավն էր խոսում։ Որոշ ժամանակ անց նա էլ փոխեց իր վերաբերմունքը իմ հանդեպ ու զգացի, որ սերը պտուղ տվեց։ Հիմա միասին ենք շարունակում ապրել, ու եթե Աստված նրա խնամքը հանձնել է ինձ, ես էլ սիրով ու հոժանությամբ ընդունում եմ։ Փառք Աստուծո, որ մնացի այդ կնոջ կողքին, ու Տերը փոխեց նրա սիրտը։ Հիմա միայն աղոթում եմ, որ խոնարհվի տիրոջ առաջ, քանի դեռ ապրում է։ Սիրենք ու ներենք իրար, չէ՞ որ Տերն էլ մեզ է սիրում ու ներում բազում անգամներ։ Աստված ինձ մեծ օրհնություն տվեց համբերության համար, տղաս աուտիզմ ունի, այլևս չի փորձում պատուհանից թռչել, մարդկանց հետ սկսել է շփվել, քնում է արդեն հանգիստ, դեռ չի խոսում։ Հույսս Աստված է, իսկ հույսն ամոթով չի մնա, սիրո մեջ ապրենք, սիրելի մարդիկ, թող անտարբերությունը տեղ չունենա։ Սիրելի բարեկամներ, այստեղ ավարտվում է նամակը։ Երբ ես մի շաբաթ անց այդ կնոջը գրեցի, թե ինչքան հուզիչ էր այս պատմությունը, ու մաղթեցի, որ Աստված օրհնի իր ընտանիքին և ողորմի նրանց իր անձնորացության համար, գիտեք նա ինչ գրեց, նա այսպես պատասխանեց. Արմեն ջան, փառք Աստուծո, սկեսուրս, որ հավատք չուներ, հիմա Աստծուն աղոթում է թորան ապակինման համար։ Աղջիկս քահանային կիրակի օրը խնդրեց, որ եկեղեցուն պատարագին երկի ու սկսել է ամեն կիրակի պատարագի մասնակցել։ 1 տարի պետք է սովորի, բայց սիրով ցանկացավ։ 9 տարեկան երեխան հրաժարվեց բեմի համար երգել սովորելուց, քանի որ նրա համար Աստված առաջին տեղում է։ Ես արդեն տևական ժամանակ է չնչին սնունդ եմ ընդունում, լինում են օրեր, միայն ջուր եմ խմում։ Փառք Աստուծո, տանը ամեն ինչ կա, հոգուս մաքրության համար եմ անում, չէ որ կան հիվանդություններ, որ աղոթքով ու ծոմով են բուժվում։ Տանը հեռուստացույցով սաղմոսներ ու նարեկ է միացնում սերիալային աղբի փոխարեն, դրա արդյունքում տղա շատ փոխվեց, փառք տիրոջը ամեն ինչի համար։ Սիրելի բարեկամներ, տեսակ ինչքան մխիթարական և հուզիչ պատմություն էր այս պատմությունը։ Այս կինը ուզեցավ, որ ես կիսեմ այս պատմությունը ձեզ հետ, և տեսնում եք, ինչպես է Աստված նրան առաջնորդել այսքան դժվարությունների միջոցով, և նրա սերը, նրա անձնորացությունը, նրա մի տեսակ անձնազողությունը պտող է տվել։ Դուք ես սիրով լցվեք ձեր տնեցիների նկատմամբ, ձեր մերձավորների նկատմամբ, ներեք, մոռացեք անցյալ ցավերը ու սիրով լցվեք ձեր տները, որպեսզի ձեր սերն է պտուղ տա։ Աստված օգնական ու բարի օրը, և եթե այս պատմությունը խոսեց ձեր սրտին, դուք էլ կիսեք ձեր ընկերների ու բարեկամների հետ, պատմեք մարդկանց որպես օրինակ, որ ամեն մարդ իմանա, որ երբ որ դու անձնազողություն ես կատարում, ուրանում ես քո սեփական անձը, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասաց, այդ սերը անպայման մի օր պտուղ է տալու։ Դե բարի օրը։